Արմավիրում համամարզային շաբաթօրյակը մեկնարկեց առավոտյան ժամը 10-ից։ Բոլոր համայնքները, դպրոցները, պետական ու մասնավոր ընկերությունները մասնակցություն ունեցան համամարզային շաբաթօրյակին։ Մասնակցության նկարները կայծակնային արագությամբ ողողեցին համացանցը։ Մայիսյան համայնքի մուտքի մոտ ծառուղին մաքրում են միջնակարգ դպրոցի 10-րդ դասարանի աշակերտները։ Ուսուցչուհին կենսաբան է, նրա համար բնության պահպանությունն ամենակարևորն է։ Ես մեծամորում եմ բնակվում, արդեն 25 տարի Մայիսյանի դպրոցի կենսաբանության ուսուցչուհին եմ, որպես կենսաբան սա իմ պարտականությունն է։ Աշակերտները մեծ ոգևորությամբ են ընդգրկվել մաքրման աշխատանքներում։ Համայնքը «Մեր տունն է» կարգախոսով որոշել են մաքրել ոչ միայն գյուղի իրենց հատկացված հատվածը, այլ նաև դեպի գյուղ տանող ծառուղին։ Առավոտվանից մասնակցում ենք գրեթե ժամը 9-ից, այդ ժամից դպրոցում ենք ու սկսել ենք արդեն մասնակցել շաբաթօրյակին։ Որտեղ եք մաքրել? Գյուղի ակումբի տարածքը, մշակութի տուն տարածքը և ծառուղին։ Ամենուրեք աղբով լցված տոպրակներ, կրակ և ծուխ արմավիրը կարծես թե մաքրվում է աղբից։ Սարդարապատ համայնքի միջնակարգ դպրոցի աշակերտները վաղ առավոտից են մաքրում համայնքը։ Մեր օրը սկսվել է մաքրությամբ։ Նախ բաժանեցինք մենք խմբերով աշակերտներին, թե որս որ կողմ պիտի գնանք համայնքում, և մի մասը գնացինք դեպի Խաչ, մյուս մասը գնացինք դեպի Ճակատամարտ։ Քան աղբ եք հավաքել։ 120 պարկ աղբ ենք հավաքել։ Ուսուցիչները ևս ակտիվությամբ են ներգրավված աշխատանքներում, նույնիսկ նրանք, ովքեր արևի տակ աշխատելու ֆիզիկապես վիճակի չեն։ Մի քիչ արևի հետ կապված խնդիրներ ունեմ դրա համար, հետո էլ ինչ կարելի է օգտվել նաև սրանից, ինչու՞ չէ։ Մարզպետ Էդվարդ Հովանիսյանն ու Արմավիր համայնքի ղեկավար Դավիթ Խուդացյանը շաբաթօրյակին հենց Սարդարապատ համայնքում են մաքրելու, թեև մինչև նրանց գալը աշակերտները մաքրության քիչ գործ են թողել։ Էդվարդ Հովանիսյանի կարծիքով անհրաժեշտ է մարզի մաքրության հետևել ամենօրյա ռեժիմով։ Շաբաթօրյակը, այո, տեղի ունենում ամբողջ մարզի տարածքում, դրանում ներգրաված են մարզպետարանի ենթակայության կառույցները, համայնքային ենթակայության կառույցները, պետական այլ մարմիններ և հիմնարկներ, ինչպես նաև անգամ մենք տեղեկությունները հասցրել ենք մինչև տնտեսվարողներ, առևտրային օբյեկտներ, որպեսզի հնարավորինս ներգրավվածությունը ավելի լայն և ավելի տարածական լինի։ Մինչև Սարդարապատ հասնելը Դավիթ Խուդացյանը հասցրել է մասնակցել քաղաքապետարանի հարակից տարածքի մաքրմանն ու վարչական շրջանում իրականացվող շաբաթօրյակին։ Մաքրել են նաև այն հատվածները, որոնք գտնվում են մասնավորի ենթակայության գոտում։ Հուշահամալիրի տակի մասնավոր տարածքը վաղուց է մաքրված եղել, իհարկե պարբերաբար այնտեղ քաղաքացիները աղտոտում են և տարածքը, ցանկացած տարածք մի անգամ մաքրելուց հետո խնամքի կարիք ունի, բայց վստահաբար մաքրելիս տարբերություն չենք դնում մասնավոր է թե չէ, չնայած օրենքի տեսանկյունից իրականում մենք պարտավորություն չունենք մաքրել մասնավոր տարածքները, սրա մասին կուզեի առանձնակի շեշտել։ Վերջնական արդյունքում Արմավիրը թեկուս կարճ ժամանակով, բայց կշնչի։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։